Էլի դուք։ Հապա։ Ձեզ ով թող ես նստեք։ Ես երկրում տենց հա, ով նստում ա թողում են։ Մի հատ էլ աթոռ ինձ բերեք, լսում եք։ Ես ինչ էիք երգում, դուք լսում եք ինչ էիք երգում։ Ձեր համար կարևոր չի դուք ինչ էիք երգում։ Ինչ ուզում երգում ենք, երգի ազատությունը։ Չեք հասկանում, որ ես երգերով խայտառակ եք անում մեր շոու բիզնեսը։ Հակառակը, ես երգերով մենք մեր շոու բիզնեսի լիքը մարդկանց օգնում ենք, փրկում ենք։ Ո՞նց եք փրկում։ Դե սրանից հետո մենակ մեզ են քրֆելու։ Մի հատ աթոռ բերեք ինձ, չեք լսում։ Ապեր դու ոնց որ Վալերի Լեոնցև ըլնես։ Այսինքն։ Քեզ ոչ մեկ չի լսում։ Հլը կանգնեք։ Ոտքի։ Լսի։ Այ գիտար քորող։ Ոչ բաբշե ներս մտա։ Չտեսակ որ մուտքի առաջ շուներ նկարած, վրան էլ գիծեր քաշած։ Այդքանը ֆայմում ենք, դրա համար շանը թողել ենք դուսը։ Երկու երկա բաց է թողում ախպեր։ Նեղացած է, հետը չի լինում մի բար հաճալ։ Լավ, ի՞նչ է ձեր ուզածը, ես չեմ հասկանում։ Մեր նպատակն է լցնել համալիրը։ Դենա դու որ մենակդ գնաս կլցվի էլի։ Լակիշնի հումոր էր Պրոսպեկտ ջան։ Չալենջ։ Ադես փողոցները խառնում եմ։ Մեկ էլ աչնու ձախը, չգիտի որ ես աչնա։ Այսի աչնա։ Բախի լավ բաներ չեք անում, օրինակ լավ երգեր չեք երգում։ Մենք ուզում ենք վատ բաներով առաջ գնանք, լավ բաներ այսօր չի գնահատվում։ Էդ ինչ լավ բան է կարևոր չի գնահատվել։ Դե մինչև էս չենք երգում, մեկը չասեց, էս ինչ լավ բան եք անում, որ չեք երգում։ Բա լավ, վերջես երգերով ուր պտի հասնենք, էս վատ երգերով ուր պիտի հասնենք։ Պարս չի, Եվրատեսին։ Եվրատեսին։ Ինչի վրա է ձեր հույսը։ Անհույս էր գույսը, անջատեց լույսը, տխուր նստեց, ուրախացրեց կակտուսը։ Ահ։ Դուք հասկանում եք, որ վատ բան եք պրոպագանդում։ Կամաց աղբեր, հետ նրես աղջիկ կա։ Ներվայնացա արդեն։ Չեմ հասկանում, որն է ձեր առաքելությունը։ Մեր առաքելությունն է տարածել բարություն, ոստիկանություն, նախադասություն, քերականություն, երթևեկություն, 88-ան վերջավորություն, շնորհակալություն, ցտեսություն։ Այո։ Չէ, դուք լրիվ հավաքածու եք, հետաքրքիր է էլի, ո՞նց եք գտել իրար։ Այդ շատ ռոմանտիկ պատմություն է ախպեր, մի օր ավետը կորել էր, երեքով գնացանք Անտարկտիկ։ Անտարում փորացավս բռնեց, թուղթ չկար, եղինջը օգնեց։ Ահ։ Ծակումա, ծակումա։ Մի փոքր եղինջ մինչև հիմա ծակումա։ Ներվայնացա, ինչ անեմ, ախրանակ անչեմ, ինչ անեմ։ Ախրանա ախպերս, այ կամաց կամաց արդեն մեր մասին ես մտածում, բա բեր թող կանգնես տեղ, այսա ժողովուրդը, երկր պագունները գալն են ստորագրությունը ու ձեր շորերը ճղել, նկարվելա, պաչվելա։ Լավ, եկեք սենց անեք, ինչքան փող եք ուզում, տամ, էլ չգաք։ Մենք անգին ենք, տենց թիվ չկա։ 2000։ Ես 5000-ը վերցրու, ախպեր ջան։ Մնացեք էլ մի եկեք։ Չէ, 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 ախպեր, ես չի դզում, այդ 5000-ը որ վերցնեմ, դու ո՞նց ես մինչև կյանքիդ վերջը ապրելու։ Կենթանի եք։ Հապա։ Ախպեր, ես դու ֆոկուսնիկ ես։ Չէ, խի։ Որտեվ սենց կոլոտ ես, բայց սաղին վերևից ես նայում։ Ես չեմ հասկանում, դուք խումբ եք թե խմբակ, ձեզանից վատ բան չկա այս աշխարհում։ Մեզանից վատ բան կա, բա TikTok-ը։ Ամեն մի տեսակ շատ չար է, էլիս էս չար։ Կարող է դրա համար ենք ես ասում չարենց։ Չէ, չարենց ավանից եմ դրա համար։ Բախի չեն ասում ավան։ Կամ ավան առինջ։ Լսի, այ մեզին ֆորտեի հիմնական սպառող։ Դու բաբշե ինչ գործ ունես երկարվեստի հետ։ Ես երաշտական երկար ճանապարհ ունեմ անցած։ Ինչ ճանապարհ։ Մագս քոքած գնացել Թիվլիս հետ եմ եկել։ Իսկ իմ երաժշտական ճանապարհը կիսատ մնաց։ Ինչի։ Դե նաշնիկները բարձր երգ լսելով փողոցն էի անցնում, ընկա ավտոյի տակ։ Ախպերս, մենք բոլորս երաժշտական ընտանիքներից ենք, օրինակ իմ պապը Գուսան ա եղել։ Գուսան։ Ա, Գուսան Շերեփը։ Գուսան Շերեփը ով ա։
Արտո Թուշբաճյանի դասատունը։ Իսկ իմ պապիկը դաշնամուր լարող էր։ Ինչ էր անում, վազում էր դաշնամուրների հետևից։ Հա։ Ես էլ երաժիշտների գերդաստանից եմ։ Ազգանունս Խաչատուրյան է։ Հա, ինչ։ Հայրիկիս ազգանունը Բաբաջանյան, պապիկիս ազգանունը Մանսուրյան, պապիկիս պապիկինը Մոցարտ, իսկ պապիկիս պապիկինը Թաթուլ։ Թաթուլ։ Հա։ Ինքս ռաբիզ էր երկում։ Միջալով թուրք արծիկ կա, որ ռաբիզը դա բագրային հագուստն ու մռուբի բարային կոշիկներն են, բայց իրականում ռաբիզը դա երաժշտական ճյուղ է, որի վրա նստած են ագրավները և ծրտում են նոտաների վրա։ Այո։ Դու գոնե գիտեք քանի հատ նոտա կա։ Հա։ 7։ Բրավո, բրավո, իսկ արա՞ս թվես։ Հա։ Հա։ 1 2 3 4 5 լյա 7 Դեկեք սենց անենք։ Էս բեմից, հենց հիմա սի բեմոլ եղեք։ Որպիսի մենք լինենք սի, մեզ համար պիտի կանչեք տաքսի։ Բայց որ կանչեմ կգնաք։ Հապա։ Հաստատ։ Հապա։ Բայց էլի կգաք։ Հապա։ Դե լավ, այսօր ճանապարհենք, մինչև տեսնենք ինչ է լինում։ Հաջող։ Գնացինք։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենախելացի, ամենաինտելեկտուալ, ամենաուսուցողական, ամենադրամաբանական։ Կար, այդ լրիվ ուրիշ հաղորդման մասին ես խոսում։ Ճիշտ է։ Բարի երեկո, բարի գալուստ, Վումսլավ։ Օրկեստրա շնորհակալություն, ինչպես միշտ մեր տրամադրությունը վեր թռցնելու համար, շնորհակալություն անցանք առաջ։ Իսկ այժմ բեմ արդակը տրամադրում ենք նրանց, ովքեր չեն սիրում իրենց մոտ պահել կանխիկ գումար, որովհետև չունեն։ 11 վայրկյան առաջ HDB մարտակում գնացինք։ Գալուստ Women's Club սիրելի ընկերներ, մենք ներկայացնում ենք 11 վայրկյան Edge-ը, ինչ է դա նշանակում։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ներկայացնում ենք թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վայրկյան առաջ, եւ առաջին 11 վայրկյանը հայր եւ որդի։ Արա հերս, մեռնեմ սրտիդ, քո ավտոն, այս քաղաքում այտենց մեկը չկա, որ կայնացնի, հեսա տղետ, այնենց ա քշում քաղաքում պրոցիվ, մարդկանց բրով, բան, եկա ինձ բրնող չի նելու, պապա ջան։ Արա ինչ անում եմ իմ տղի համար եմ անում, սաղ իմ տղու համար ա արվում։ Արա պապա ջան, դու են հերն ես, ում ավտոն ես քաղաքում այտենց մի հատ գայիշնիկ չկա, որ կայնացնի, այտենց մեկը ասենք ես քշում եմ սաղ ճամփա են տալի այդ ավտոյակ, ասենք այդքան տարի վիզ եմ դրել, որ այսօր իմ տղեն գուլյատան։ Սիո պապա ջան, դե ես գնացի խուժանավարի ավտո քշեցա վտան։ Մենակ զգուշ, քեզ բան չլինի։ Իս բան չլինի, քաղաքը թո մտածի պապա ջան, դու ավտոյով գնում եմ ու սենց ռդ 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 ես մնամ մորը ռդ ռդ ռդ։ Սիո գնացի ջիկ, լավ նայ մամային չտփես, կնեք պատրաստի ռտտ։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Պապ ջան, ջան,
Ștapoc nu ți-a nătă afto e banal în recătă. Problem ce nu-ți văd ca vă. Siara, ore, stafto! Boeing Orchestra, ձեր բարձր ծափահարությունները. Շնորհակալություն. Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք ուղակի 11 վարկյան. Աղբեր բապտի ապագա կնգատ ձերը դնես գլխին մեծացնես նոր պսակվես աղբեր բա ճիշտ է դա ցավը տանը. Չէ, մի քիչ շատ եք խորացել, բայց շատ խորանալը որն ասենք ճիշտ է դա, բա չի մնացում այդպես պսակվում այսօր ապը նայում էս TikTok-ներով բանով, արա աղջիկեր քոփշի ապասնի են դարրելի, դրա համար պետք է երեխա վախտի ձեռը դնես գլխին աղբեր, մեծացնես ինքը քեզ հասկանա ուր դե ոնց պետք պահի, ասենք որ ավայի չտաս խոսքի բոտեքսը տարակցնես, էլի ասենք իրական ժամանակները փոխվել են, չեմ հասկանում հենց այդ ժամանակները քո համար են փոխվել, իմ պապն էլա տենց աղբեր, տատուս ասենք թե ձեռը դրե գլխին մեծացրել է աղբեր, ոնց շատ է ծայրահեղ մտածում, էլի ծայրահեղ չեմ մտածում, բայց ճիշտ է դա, բայց պետք է հետը ապրեմ աղբեր, կարող եմ իոր իրան սխալ պահի իմա խոսքը չեմ բռնելու մազերը պրճոկեմ, դրա համար ասենք փոքր վախտի ձեռը դնում ես գլխին, քո ուզած ձևի մեծանում ասենք, իմ ապագա կրնիկը այտենց պդի էլ ես որ այտենց չեմ մտածում, ինչ ասեմ, այ քեզի բան, քեզից կարծիք ոչ մեկը չի արցնում գործի տեղի, դե ուրեմն լավ ա այտենց, դե հաջող ուրեմ, ստեսցում ես պդի գնամ թե դու ստեսցում. Այս իրավիճակից 11 վարկյան առաջ Բժիշկ ջան, ի՞նչ ա ծնվել, աղջիկ ա ծնվել, որա դզեց, հապես մի րոպե, ես երեխայի հայրիկին ճանաչում եմ, դուք ո՞վ եք, ես իր ապագա ամուսին եմ ցավը տանեմ, բայց ձերդ պետի դնես գլխին, հաջորդ 11 վարկյանը սկանդալային իրավիճակ, Կորյունով աղջի, չէ ուղակի ծանոթ ա, ուղակի ծանոթա որն է, ես դե կայնած Կորյուն ա քեզի զանգում, Կորյունով ա, կտրում ա մի բորբոքվի էլ ասում, չէ բորբոքվում, կարող ա գիտես պզուկ եմ, արա Կորյունով ա, ուղակի ծանոթ ա, քեզ այդ բառը ծանոթ ա, ուղակի ծանոթը որն արա գրքի վերնագիր արա, ուղակի ծանոթը ա, ո՞վ է Կորյունը, դու ինձի չոտկի պատասխանի էլ, ի՞նչ տեսարանները սարքում, ուղղակի ծանոթ ասում է, կարող ես սերիալի սյոմկայա տեսարան մեկ տես, ես քեզի ուղիղ հարցնում եմ, դու ինձի պատասխանի Կորյունը ո՞վ է, մի ամիս առաջ եմ տես ծանոթ, մի ամիս առաջ եմ ծանոթացի, այսինքն մի ամիս է տես Կորյունը կա էլի, հա ահա կա, բայց ծանոթ ա, ուղղակի ծանոթ ա, ուղղակի ծանոթից գիտես ինչ էր ա դառնում, Կորյունը ո՞վ ա, ես ի՞նչ պատմություն դառավ, ասում ուղղակի ծանոթ ա, ուղղակի ծանոթ, ուրիշ ոչ մի բան, ի՞նչ դոդոշ ես դու արա, դու քեզ տեսել ես, մի հատ էլ քեզ հայլում ես, նա ինձ ես դոդոշ ասում, ես չափի հայլի չկա, փափեց թեման, ասում ուղղակի ծանոթ ա, վեր, եթե ուղղակի ծանոթ ա Կորյունը, ուրեմն ես գնում եմ, ո՞նց ես գնում, գնում եմ, մի րոպե բաբա, մի րոպե բան չկա, չես ասում Կորյունով ա, դե ուրեմն լացի, հետևից ես լացի, ցեղով մխկը տալու եք, հետ չգամ, արա, չեմ պատրաստվում լացի, ես ով ա գիժը, հոգեկա, գիժը դու ես, արա, ծանոթ ա, ծանոթ, այս իրավիճակից 11 վարկյան առաջ Անժո ջան, պրիվետ, մարված ես, ինչքան ա ժամը, կյանքս դե դու իմ մշտական կլենտնես, գիտես մշտականների համար զեղճեր, հա, քո համար 15,000 կյանքս, ժամը, հա ժամը 15,000, ծալանք ծանանք կներես մի հատ Կորյունը, հետո ո՞ զանգում, Կորյունը կներես մի հատ, Կորյունով ա, հաջորդ 11 վարկյանը շատ աննասուն 11 վարկյան։ Հելը, հելը նայ, հելը նայ, ինչ պոզիտիվ նայք է, հելը նայ։ Այ, լուրջ եմ ասում, ես ենց փոքրերի հետ փոքր, մեծերի հետ մեծ, ինքը երբ հետ
չի ծերանա, հասկանում։ Ես երազում եմ, որ հասնեմ իր տարիքին, ինձ այս այսպես կարանամ պահել։ Հենա նույնա, էներգիան մեջ երում է։ Հետ չես ասի, որ ծանր է, ծանր քաշը, հենա ոնց է, նայ մի ոտը ոնց է, ես ապրեք, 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 Նայում ես ինձ ինքնագնահատականը իջնում ա, որ դու ես չես կարող։ Դու նորակ ոչ մի երեխա չի հասնի իր հետևից, ես պատկերացնում եմ, շատ հրաշալի է։ Հավեսա։ Շնորհակ։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Պարոն գնդապետ, սպանությունը այստեղ է տեղի ունեցել, ես ադիակի կողքը կավիճով գցել եմ։ Ոչ, հավեսա։ Հաջորդ 11 վարկյանը սկանդալ։ Աղջի, ես քո կյանքում ուրիշը կա։ Գժվեցիր դու։ Ոնց է գժվեցիր, արա եկել ենք ամուսնանակ ու պարզվում է, որ քո կյանքում ուրիշը կա։ Հավա դու աննորմալ ես, սաղետել կարապատային։ Արա ես չեմ ճոգում արգենտինական սերիալ, արա։ Արա այդ պսակվելու պահին պարզվում է, որ քո կյանքում ուրիշը կա։ Ինչ ես գիշ-գիշ ցույց տալիս, քո լուրջ եմ ասում, սաղետ կարապատային։ Սաղել տեսան չի կարա սաղետ պատա, այստեղ պատականություններ չկա։ Աննորմալ ես դու։ Աննորմալը դու ես, այս քաշամնակ մեջքիս հետևից ի՞նչ է կարը։ Անտո բան է։ Տեսակ չէ դու։ Չէ դուք տեսակ, չէ դուք։ Հա, բայց պետք չի տեսնել։ Ինչ հավես պետք է, ապացույցները կան։ Անկա բաներ ես խոսում։ Հաստորեն քո կյանքում ուրիշը կա։ Դու էլ այտեն սիլիբիլի, ես քեզ սիրում եմ, հա։ Դե լավ, գակու ջան։ Ձեր քաշե։ Սաղը դիմ դեմ եք։ Ե, բա։ Մանավա դու։ Արա դու նորմալ ես։ Ես գնում եմ։ Սիրելի, ու բակում եմ դու ուրը իմ եթե։ Գակու ջան, ես գնում, բայց քո բարեցի։ Ես գնում եմ։ Ախր գա։ Թող իր կյանքում ով կա իր հետ էլ ամուսնանը։ Հիմա լուրջ ես խոսում, գնում ես։ Ո՞վ է բարինը լսել, ի՞նչ ո՞վ։ Ի՞նչն է բարինը, ի՞նչ եղավ։ 11 վարկյան առաջ։ Տամ տամ տադամ տամ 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 տատան տատան։ Կյանքս ես քեզ սիրում եմ։ Ես է քեզ կյանք։ Ես քո կյանքում ուրիշը կա։ Մեջին փեմբը մոտո փեմբա։ Ես մեզ վերջի 11 վարկյանը, տհաճ իրավիճակ, համեցեք։ Հինք կիլո կարակ, սարես տատաս, վեց հատ ձու։ Դե հավ, դե տատի է, լավ հիմա, ինչ։ Արա դե երկու հատ չուլգի։ Կարող է լավն այն ձգեր ձիկ չուկիներից ա, ու։ Ես ի՞նչ ա, պրոտեզ ատամ, պրոտեզ ատամ։ Դե լավ, դե հիմա տատի ա, դե լավ։ Բեղերի էպիլյատր, ես ի՞նչ հարա։ Ես ի՞նչ ա, 2 կիլոմետր ցույց տվող ակնոց։ Լավ չի։ Հորը տատս լրիվ, որ ես ի՞նչ կոպալ կաուչուկից։ Սարև, արա, լեն թումբան, արա այսի։ Դե տատի։ Հոշակի քար։ Հա, տատի։ Սարև, արա։ Գիտես ինչ էր վերջում գրած։ Ինչ։ Սխտոր։ Ո, լավ է, օգտակար է։ Գնացի։ Լավ։ Քո տիրոշ մերն էլ ընդ է իսկական։ Ինչ քրտում վերջում գրա։ Ես իրավիճակից 11 վարկյան առաջ։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ, ձեր տատիկը ձեզ կտա կաթը։ 5 կիլո կարակ։ Դա
Շնորհակալություն այսօրվա 11 վարկանները այսքանն էին, հուսով եմ հավանեցիք, հաջորդիվ շատ լավ համար ձեզ սպասում, համարները սպասում, այնպես որ սպասեք, շնորհակալություն։ Ունենք հյուրեր, լավ հյուրեր ունենք, շատ հետաքրքիր հյուրեր ունենք, որոնց Լուիզան այս պահին սիրով կներկայացնի և մենք կշփվենք։ Այո, Women's Club-ի հյուրն է Your Beauty Corner Makeup Studio-ի հիմնադիր Մարիան Նաղարիբյանը, ձեր ծափարությունները։ Բարի երեկո ձեզ։ Ողջույն բոլորին, հանդիսանում եմ Մարիան Նաղարիբյան, քո սիրուն անկյունես սրահի հիմնադիրը, որի բացումը կլինի շուտով, տեղափոխվում ենք Կոմիտասուս հասցե։ Մեր սրահում ուզում եմ առանձնացնել, որ գեղեցկության սրահ մի փոքր ինձ թվում է ավելի հասարակ, ահա ասվում, որովհետև, այո, համաձայն եմ, որովհետև բոլորը գեղեցիկ են, նա ուրիշ բան է պետք մտածել։ Մեզանից գալիս է, մեր սրահից գալիս է, այդ գեղեցկությունը ընդգծել, որովհետև ընդգծելը ինձ թվում է ավելի բարդ է։ Սրահում գործում են տարբեր ծառայություններ, ինչը կախված է բյութի ոլորտի հետ, այնպես որ բոլորին սիրով սպասում ենք։ Իսկ ինչ է կապված, ես ուղղակի դուք ինձ էիք նայում, ես էլ ինձ գլուխ եմ հանում էդ ավելի։ Ուղղակի Լուիզան ենքան գեղեցիկ արդեն իսկ։ Դե յուրաքանչյուր սրա այցելելուց կարելի է ընդգծել միանշանակ, որովհետև չեմ ուզում առանձնացնեմ մեր ավելի, ինձ թվում է այցելուները արդեն իսկ հասկանամ, բայց իրականում շուկայում ունենք խնդիր հենց ընդգծելու գեղեցկությունը, չափը չանցնելու, չգիտեմ, հա, գիտեմ, որ տղամարդիկ չեն սիրում դիմահարդարման մեջ շատ շպարը, իհարկե։ Իսկ հիմա ինչն է ավելի մոդայիկ համարվում։ Ավելի մոդայիկ համարվում է մինիմալիստական ոճը, այո, երանգավորումներ։ Հաշվի ենք առնում միանշանակ տղամարդկանց ցանկությունները, որովհետև նույնիսկ կար խորուրդ, հա, հենց տղամարդու կողմից, ամուսնուս կողմից առաջարկում էր ինչու ոճ ունենալ տղամարդ դիմահարդար, ինչ այդքան էլ ճիշտ չի դիտվի, բայց ասում էր, որ տղամարդիկ դիմահարդարում այլ կերպ են տեսնում, փորձեք դիմացնել։ Ապրեք։ Չէ՞։ Այո, դիմահարդարումը արեք այնպես, ինչպեսին կուզենա տղամարդը տեսնել իր կողակցին։ Վերջապես եկանք եւ հասանք սրան, շատ վաղուց էր դա պետք անել, բայց ես միևնույն է ուրախ եմ ու հույս ունեմ, ես ոչ երկար կմնա, նորից չենք վերադառնա շպարներին, էլի։ Որքան ժամանակ եք անում մեյքափը? Մի ժամանակային առումով։ Մաքսիմում դիմահարդարումը հարսիկների տևում է 1 ժամ։ Մի հարսին 1 ժամ։ Այո։ Իսկ որքան ժամանակում է մաքրում հարսը մեյքափը? Հիմիկվա դիմահարդարումների դեպքում մաքսիմում 5 րոպե։ 5 րոպե։ Այո, շատ լավ է։ Շատ լավ է։ Հետո փուլեր կան։ Մեյքափի փուլեր կան։ Խնամքի փուլեր։ Չէ, մեյքափի, դու գիտես։ Մեյքափի փուլեր։ Դե ես գիտեմ, այն ինչ որ լսել եմ, ես գիտեմ, որ կա մեյքափ անել, հետո կա թարմացնել, հետո կա պապրավկա անել։ Այո, մի քանի։ Ու այդ ամեն ինչը միշտ կա։ Օրվա ընթացքում։ Օրվա ընթացքում։ 24 ժամվա մեջ։ Համամիտեմ, բայց կարծում եմ արժե գեղեցիկ տեսք ունենալու։ Չէ, բան չասեցի, բայց չի հոգնացնում։ Աղջիկներին ոչ։ Լավ, բացի դրանից նաև տեղյակ ենք, որ կան դասընթացներ, չէ՞։ Այո, դասընթացներ եւս ունենք սրահում, ոչ միայն դիմահարդարման, այլ բոլոր ծառայությունների, եւ ուզում եմ առանձնացնել, որ մենք հանդիսանում ենք այն սրահներից, որ մեր մասնագետերին հրավիրում են նաև արտերկիր, թե հարսիկներին դիմահարդարում անելու, առիթներին, հա, պատրաստելու և նաև դասընթացների, այնպես որ կարծում եմ բավականին լավ մակարդակի վրա ենք, որը միանշանակ պետք է ամեն ինչ անենք, որ պահպանենք և ավելիին հասնենք։ Իսկ որքան են տևում դասընթացները։ Դասընթացները զուրական կուրսի հիմնականում տևում են 1-1.5 ամիս, որը ես հիմա համարում եմ, որ քիչ է, շատ չի։ Ռուսաստանում այդքան էլ ընդունված չի, 5-10 օր են անում, բայց միանշանակ մասնագետ ստանալու համար բավականին երկար ժամանակ է պահանջվում։ Նկարչությունը պարտադիր է։ Ես ինքս նկարել չգիտեմ, հիմա շատերը ինձ հնարավոր է քննադատեմ, բայց իմ համար թղթի վրա նկարչությունը տարբեր է, քան դեմքի վրա նկարելը, այսինքն շատ կարևոր ձիրք է համարվում ներքին կրթվածություն, ներքին ճաշակ և դիմացինին գեղեցիկ տեսնելու ձիրք։ Շատ բարդ գործ եք ձեռնարկել, ասեմ ձեզ,
Ունեցել եք էլի սալոնը, նոր եք բացում առաջին սալոնը։ Ունեցել եմ սրա, ընկերուս հետ մենք հիմնադրել ենք Line Art սրահը, կարծում եմ Լուիզան մեր հյուրերից է եղել։ Line Art։ Այո։ Հիշեցիր։ Իհարկե։ Դա բաղուս։ Հիմա արդեն Մարիանա Ղարիբյանով կշարունակեմ ինքս։ Ներողություն, իսկ դասընթացի ժամանակ նյութերը դուք տրամադրում եք։ Միանշանակ տրամադրվում, մինիմալ չէ, մաքսիմալ նյութերը տրամադրվում են պրոֆեսիոնալ, որովհետև աշակերտ ինքը պետք է նյութաճանաչ լինի, հասկանա որ նյութը լավը, որ նյութը լավը չի, միանշանակ նյութերը տրամադրվում են, վրձինները տրամադրվում են, ամեն ինչը տրամադրվում է ժպիտեր հետը։ Հա, լավ։ Իսկ դες մոտ կա վարսահարդարում, թե միայն մեկը։ Վարսահարդարում, մատնահարդարում, այսինքն ամբողջ ամբողջը միանշանակ ներառված է։ Այդ հրաշալի է։ Շնորհակալություն։ Նույնպես։ Women's Club-ի հյուրներ, Your Beauty Corner Makeup Studio-ի հիմնադիր Մարիանա Ղարիբյանը։ Շնորհակալություն ձեզ։ Papan America. Բնական ու առանց հավելումների Ֆինի հայկական պաղպաղակները այսուհետ կլինեն ձեր օրվա անբաժան մասնիկը։ Ֆինի, երբ բնականը շատ համեղ է։ Չայկով ընկերությունը ներկայացնում է լուծվող և աղացած սուրճերի նոր շարք։ Նոր փաթեթավորում, նոր դիզայն, նրբաճաշակ համ և բույր։ Իսկ ԱՄՆ-ի մեր հայրենակիցները կարող են ձեռք բերել Չայկով ընկերության ապրանքատեսականին Կալիֆոռնիայի լավագույն խանութներից։ Վայելեք ու ապրեք գեղեցիկ պահեր Չայ կոֆի հետ։ Ակումբի զովություն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, թեթև գազով ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար։ Կարեն, իսկ դու սիրում ես անակնկալ հյուրեր ընդունել։ Իհարկե, ես հյուր ընդունել շատ եմ սիրում։ Հա, նույնիսկ եթե գյուղի բարեկամներն են։ Այո։ Զարմանալի է, ինձ թվում էր անկոչ հյուրերը բոլորին նյարդայնացնում են։ Ինձ թվում մի դեպքում կարող են ներվայնացնել անկոչ հյուրերը, եթե դու արդեն վճարել ես ու հյուր ես կանչել մեկ ժամով։ Այսինքն։ Այսինքն հաջորդ մեր համարը, որ տեսնես, կհասկանաս, որովհետև մեր հաջորդ համարի հերոսը հայտնվել է հենց նման իրավիճակում։ Բեմը հարթակում են Տոման, Զիրոյանը, Զարան և Պոնչը։ Հետաքրքիր է։ Հոլը սալ է, վալա ինչ ալա վտաղ չի կարա, դաժը մազերը սասեց մնացը, վախ հոլ սալ, ալա դուլնա, դուլնա, իյն, իյն, ալա աղջի ջեն ուլ ես ուշանում ես ծավը տանը։ Լավ հանգստաց մի ատ, իյն, կլենտո կեր ժամել է լավերացրը պտի մնայի, ասվես տուն կանչ է, չեր կարա մի ատ նորմալ հյուրանոս կանչ է, դս լավ չտհանգարան տանեի։ Է, յուրանոցի կամ ալավել եվս թհանգարանի փող ոլ ունենայի, մի ժամ էլ թես կավելացնեի։ Եղ կծիր։ Է։ Գանը մենակ ես ապրում ազես։ Չէ, տնեցուկի հետ եմ, բայց հանգիստ էղի, տնեցիկ հարսանիկ են գնացը չեն գալու։ Դել որոշել ես տանը հարսանի կազմակերպես, հա? Այսօր վեցը թույն վրա է, ռախկտատ տտատ դունկտատ տտատ ռախկտատ տտատ դունկտատ, այսօր բա դոլչի ես եմ, դրոքներ եմ անելու։ Դուրս գալիս է, լավ ընգեր, սկսենք ուշացանք, մի ժամ ժամանակ ունենք։ Վեցը թե գնաս, ռախկտատ տտատ։ Աբիժայ, շնգեր։ Լուրջ ես ասը։ Իյա։ Ոս։ Դամայ։ Սանգացրա։ Ոլո, ոս։ Սյո կալանք։ Սկսի։ Դա հոլ չի սկսեց, ռախտատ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 ախտ Դպ Հալա հոլցավ կանտրամովա Բացի դուլ հարա Ոխ հոլը ստորը Սոպրայի դումը կես Հալա խին դումը չէ պասում մելա տեսելով Մարտարը սալուն նդիկ է գավադա Պապա Իչ հարա Հա դու կահասանի չեք Հասանի կենք խոնովացը կելանք դուս է կանկալա Ոնց Պապա լսիքնել է տոլթը Հալա ես մեղ չեմ թո մի բանը իրանք ուտեն հալա ի Հմպարոցիքնել է ես ուտեմ հալա սա խոնովոցը կելանք ես ու մերը թերանք Ես ոնց ու մետունը մարդ կա
Իմ մարդը շատ կավենշիկ մարդաշուլուղ բան անում, էլի։ Ասի ջան, աչքերիս չեմ ավատում, տղես ընկերույումնի, արի մի հատ պաչեմ։ Չէ։ Տիրը։ Պաչել պետք չի։ Արի քեզ մի հատ պաչեմ։ Չէ, աղջի, սպասի, հլը նարսակի իրան է մի պաչի։ Մամա ջան, շոգ հա, կլտնած ենց ես կպնելու է բան տեց անալմալ իրավիճակ, ավելավա նստեի ծանոթանըք շպրենք, նստի ողթի։ Չիսա։ Քլիստին է։ Քլիստին է։ Քլիստին է։ Շատ հաճելի է, Քրիստին է ջան, շատ։ Քլիստին է։ Շատ հաճելի է, բա հլը մի վալ Կարող է թնկնենք մեր կալավատի շորն էլ աճամարդած, ալա։ Կնի կլի գնակ ուղթնեք, կարող է կուղթնի այս էղան էլ աճամարդած, հլի չի կարող է գարաժի հետեմն էլ աճամարդած, ես ինչ եք սրան։ Լավելի, պապա ճան, ինքը մակուլ նպատակներով Մակուն նպատակներով, բայց կեղտոտ մտքերով, չէ։ Իդի, երեխում ոտ ինչեր եք խոսում, ամոտ չեք անում։ Արա, ուր անդ է երեխա։ Դինա, հնա ինչ հավեսով ա ծամանը ծամում, լերև երեխա է։ Մամա, անհալմալ բանել ես ասում, մի ասա տենց բանել։ Հե, Ազիզ ջան, դե պատմիլը տեսնեմ, որտեղ ես սովորում, ինչ ես անում, աշխատում ես։ Աշխատում եմ։ Որտեղ։ Տեց։ Ոնց տեց։ Հենց տեց։ Ոնց տեց։ Պապա ջան, քիսոն, քիսո ենք ավելի ճիշտ, տեցի կլուգում զապչաստի խանութուն ընդե աշխատում, էլի, պապա ջան։ Ասկացա, զապչաստի խանութ, ասկացա։ Զապչաստների գործի մեջ փող կա։ Փողը հենց այդ գործի մեջ աճած։ Մայրիկ ջան։ Ասկացա։ Դե գնա մի բան բեր երեխեքին, թող մի բան անեն։ Ախր դուք էլ ինձ հագճեպ եկաք, ես բան չունեմ պատրաստած, ինչ բերեմ։ Դե գնամ շուրջ բերեմ կամ։ Հա, գնա, գնա։ Աղջիկ ջան, վալա ասա, տենանք դու որտեղ ես սովորել։ Ես չեմ սովորել, իմը ոնց որ ինձ մի անգամից պրակտիկայի վրա ստացվեց, էլի հոպ։ Հայրիկ ջան։ Հա, այսինքն առանց սովորել աշխատում ես, էլի, հա։ Յանի տե ինչ կա սովորելու, որ։ Պապա ջան, ասենք տեցի խանտի զապճաստում աշխատելու մը ինչ պատադիրա կլթված լնելը։ Ապրես։ Էդ էլ ես ճիշտ ասում, էդ էլ ես։ Դե Քրիստինե ջան, ծամոնը թանի, մի բան կեր։ Հա, նախալը բանարա։ Բայց կարա լույսը անջատենք։ Լույսը հի անջատենք չեմ։ Բանը, Քրիստինեն, շատ ուղեղով ա մտածում։ Էկոնոմ ռեժիմի ա դրել է, իրան որ կալանը ճիշտ դսևոր է, էլի հասկացա պապա ջան։ Այ, իմ աղջիկ արդեն իմիկվանից տնտեսում ա, մոլադեց, մոլադեց։ Այ, կներեք հեռախոսա, մի վարքան։ Վա, հեռախոսնա։ Լավ էլ հեռախոս ունի։ Ալո, հա, ժամը 60, չեմ ես բաղված է, հեղա, լկտի։ Ինչ է ժամը 60? Բա, երեխան էր, դասերն էր սովորում, զանգեց ասեց մի ժամ քանի րոպե կա, ասի ժամը 60. Ժամը 60 րոպե։ Մալադեց, մալադեց Քրիստինե ջան, էնցիկլոպեդիա։ Վիկի մեծ, չէ, Վիկի մեծ չէ, ինչ են, երկիր մեծ, արա չէ, ոչ են ճիշտ է, հա։ Պապա ջան։ Հլը մի վարկ է անբայց։ Դու երեխա ունես, ինչ երեխա ունես։ Ես երեխա ունես։ Ինչ երեխա ունես։ Քրոջ երեխան էր։ Հա, պապա ջան։ Աշոտիկը։ Ես ինչ տատու է, ուսիտ, Քրիստինե ջան։ Ես կարիչ ա։ Կարիչ։ Հե, ինչ։ Կարիչի համաստեղություն, այ, ես ինձ որ Google-ով կարդացել եմ, որ կարիչի բախտաբերում բան տենց, ոնց որ ճպացրել։ Բայց թե վիտքի ա գրած Աշոտ։ Աշոտը տենց
Սա իմ մշտական հաճախորդներից է։ Ահա չեմ ճոգում, համ երեխա ունա Աշոտ, համ մշտական հաճախորդի է, ինչ հանկական սերիալը։ Նայ, պապա ջան, գիտես քիա գրած Աշոտ։ Իմ ընկեր Աշոտը իր Զապչաստի խանութից է օգտվում։ Էդ էլ որպես հարգանքի նշան, տպելա վրեն, էլի ծավը տան երեխա ունի Աշոտի մի խոսածի սա։ Այլի, յանի մեզ Աշոտն ան իր այդ ծանոթացրել, հոբա։ Այ, մերն եմ ես ձեր ջանին, հլ երեխեք ինչ մելանխոլիկ են։ Մելանխոլիկ չէ, աղջի, դրաբավիկ, չէ, ինչ է, մատերատարան։ Ռոմանտիկ։ Լավ, գնամ ես մի երկու բան էլ վերեմ գամ։ Գնա, գնա։ Դե, ասում ես ձեր Զապչաստի խանութը լավ տեղ է, հա։ Հա, տեղ։ Բայց, քու դեմքը մի տեսակի ծանոթ է, գիտես։ Դու ո՞ր ես ծառայ։ Կատակ եմ անում, կատակ եմ անում, քոլիկ ջան։ Պապա ջան, ո՞նց է ասում փոքր քաղաքը, հաստատ միտը տեսած կլնես, էլի դրա մանը դեմքը ծանոթ է։ Հա, հա։ Լավ, հլը հլը մի րոպե, էլի Ազիզ ջան, Քրիստինե ջան, դու այն ասա, նախկինում ընկեր ունեցել ես։ Գիտես ո՞նց է, մոգ, տենց ում հետ հանդիպում ես մաքսիմում մի ժամ կամ երկու ժամ, էլի, վսյո։ Որովհետև հիմիկվա տղերքը դադարք են։ Դադար չեն, քձիբ են։ Չէ, մեր երեխեն քձիբ չի, չէ։ Չէ, չէ, մեր երեխեն քձիբ չի, ջոմարտ լակոտ է շատ։ Դե հելը հա, ճիշտ է, մի բանից պատ օգտվի, հելը ջիգա, հելը կեր։ Խոսքով ընկանք, ես երեխեն բան չկերավ, հելը իմ ձեռներով եմ թխել, Քրիստինե ջան, կեր։ Արա, բայց ես որ սենց կծում եմ մի տեսակ ավելի ծանոթա դեմքը թվում, գիտես։ Դի պապա։ Հələ, հələ մի հատ էլ կծի, էլի, հələ։ Հələ մի հատ կան, արա, երեխան թողտի, կծի, կծի, էլի։ Արա, ես սրան ուր դերպես է, որը սրեմ, արա։ Արա, մի ռոպե, ես կեզ հետ տեսել տեսել եմ։ Ես ընդեւ շուշուտ եմ անցնում։ Ինչի՞ շուշուտ անցնում։ Դե ես փուռ եմ քշում, ցավը տանեմ, հա։ Ահա, մենք դեցի բազարով բանով լիքը բաներ ենք նայում, հա։ Լավ, դեր անտակ Զապչաս բան պետք է, այ մեր մոտ։ Դեք Պարսիկ ընկերոնը մի քտերա շուշուտ գալիս է այդ կոմերը մաստում։ Մի օր իրանը կբերեմ հետս։ Պարսիկները մեր խանութից շուշուտ են օգտվում, էլի այդ Զապչաստի խանութից։ Ու դես ասում։ Հա, հա։ Այդ շատ լավ է, էժանա, հա։ Դե նայեց, էլի, ոնց որ այժան էլ կա, թանգ էլ կա, նայեց ով ինչ ա ուզում։ Հասկացա, հասկացա։ Ես այդ Զապչաստներից գլուխ չեմ հանում, դրա համար ձեն չեմ հանում։ Ա, բայց առանց ձեն հանելու էլ չի լինում, է մոգ։ Հասկացա։ Լավ, հեսա ես կգամ։ Կարտվետներ վերեմ։ Այսի ուրա սենց առնդատ էթում գալի, ոնց որ դեպուտատը լիս է։ Կնել ես, պապա աջան։ Հա։ Ազիս, ժամը պրծավ, մի բանանա թռնենք։ Ես հենց համբել եսա դուրս գիտենք, էլի նատուվի։ Բարև, կամ ժամը ավելացնեմ, կամ ես հենց հիմա գնում եմ ստեղ։ Էդի չեք փսփսում ըտե։ Ինչ եք փսփսում։ Ինչ ա եղե։ Ինչ ա եղե։ Պապայց եք բողոքում։ Չէ, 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 պապաճան, ուղակի քվիստին են գոլցի ա։ Ուշանում ենք, էլի պետք է գնա գոլցի։ Ահա, գիշերվա 11-ին երևի եկել են Զապչաստ առնել։ Հա, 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 դրանք էլ ենք մի երկու բաժակ խմում են, հիշում են, որ Զապչաստը փչացել է, պետք է գան մեր մոտ։ Երևի կազմակերպիչ կաթում է, էլի։ Ինչ իմանաս որտեղից ընկեր, այս դարը։ Քրիստինե ջան, այս կուլոնը տատիկս նվիրել է մամայիս։ Մամաս նվիրել է ինձ։ Հիմա ես այս Ազի զորով ուզում եմ քեզ նվիրեմ, աչիկ ջան։ Չէ, մամա ջան, պետք չի ցավը տանեմ։ Քրիստինե ջան, բանը չես սիրում։ Լավ եմ սիրում եմ։ Այլ ենա սիրում, արա, քաձիբություն մի արա, դուրվա կրակոտ։ Իսկականից այդ ախա։ Աղջիկա, թողնենա, թող իմանա, որ մենք էտենց մարդիկ ենք, յուրացել։ Ասեց ու մեջ շփվել է երկու ժամ ատևել, որտեվ քձիբ են եղել։ Էլի օք։ Լավ, պապա ջան, շնորհակալություն, էլի մենք գնում ենք, աղջիկ։ Ազիս, կարանք մնանք, մամատ մի 4 ժամ ավելացրեց։ Իսկ նա կարտիկն է, բերեմ կամ։ Գնա, գնա։ Ալո, հոլը սոլով ես չեմ կարա նատուլի։ Շատ լավն էլ է։ Կներեք։ Ալա, բայց ես այնց որ մեջքիդ նայում եմ, մի տեսակ շատ ծանոթ է թվում։ Վայ ալա։ Վայ ալա։ Հոլո։ Հոլո։ Բաժ կտրանս է։ Այստեղ ալա, տղա ջան։ Ալի լուտեմ տիրոջդ մեդը։ Ալա ես տուն։ Լուտանք ես բերե ադա։ Լուտանք ադա։ Գուտանք ադա։
Ուտանկարա! Ուտանկար! Պապուտ մտրեն կանխած տակը! Ա, հա? Նոր ենք ռեմոն տալետուն, հանա? Տակավիր եք! Պապա ջան! Դու հանկան չունես անասունան ունես բերի, ամա, ես սնավվե եմ սախսով ունե, ամա! Պապա ջան, ախլին չիմ ուներ, որ հասանիքի ծյութ եք գալու, ասիմ է վեց ուտը ես շխկսնեմ! Ապուշ, լակու, դու չգիտես, ես կշտացա գալմ եմ! Ամա, ինչ ապուշ ես, ամա, դու ում քաշ ես ես դուլա, կարա! Կեզ, ադե? Ինչքան ժամանակ կա? Ապջան, ժամանակը պծել է, բայց մաման, որ ես կուլյոնը տվեց, ինչ ժամ ավելացել է? Չոս? Չոս. Ալա, բայց է կուլյոնը ապսոս այ կորի գնա. Դե մի տվել, այն չան է. Ալա, այն կոմ ասա։ Կիսո։ Ասա։ Փորը քեզ ծանոթ չի, աղջի։ Մոլացել ես, որ ես Զախյանից գտիկ ունեմ։ Ես գիտես կանոգի ղդիկ ունի, որ մեկի դիշեմ, հոպա։ Մենք ինչքան ժամ ունենք։ Դե ճոճը մի 4 ժամ էլ ավելացրեց։ Կարանք էտի ամիսների բաժանենք։ Բան ցուզես, նոմալ մեկա։ Չո, թույն, էտ ինձ 5 տարի կհելիքի։ Դե քերեցանք առաջ 2 դոպեն հլը օգտագործենք դարշը կերևան։ Արա ես հելա, ընձ ես ոչ սպասեք։ Լավ, պապա։ Լսի, դու են վաղթվապես բան։ Հա, հա։ Հալես մի հատ իչի թթուն։ Այս հերը դու հարսիք որ է։ Պապայի տուլկիները թուլացան։ Գնաց տետի ձապճան ստանելու քրիստինը ետ։ Մամա ջան, մի անանգը ստացի։ Women's Club-ի եւս մեկ հաղորդում մոտեցավ իր ավարտին ու մենք պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաեւ Zara Online հարթակը։ Շնորհակալություն Avantgarde Flowers-ին մեր տաղավարը գեղեցիկ զարդարելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։